Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, սույն որոշման նպատակն է աջակցել Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի սահմանամերձ համայնքների հրետանակոծությունից տուժած բնակիչներին, վնասված անշարժ գույքի փոխհատուցման, վերակառուցման համար նախնական գնահատականով անհրաժեշտ է առնվազն 302 միլիոն 618 հազար դրամ, որից 25 միլիոն դրամը Հայաստանի Հանրապետության կառավարությունը նախորդ նիստերի մեկի ժամանակ արդեն իսկ տրամադրել է և կանխավճարի տեսքով այն արդեն իսկ հատկացվել է և շինարարներն այս պահին աշխատում են։ Նախատեսված 277 միլիոն 618 հազար դրամ գումարը ուղղվելու է վերականգնողական աշխատանքներին հետևյալ բաշխվածությամբ. 110 միլիոն 581 հազար դրամ ուղղվելու է այգեպար, ներքին կարմիր աղբյուր և չինարի սահմանամերձ համայնքների բնակիչների վնասված անշարժ գույքի փոխհատուցմանը, 84 միլիոն 357 հազար դրամը այգեպար, Մովսես, ներքին կարմիր աղբյուր և չինարի դպրոցների հիմնանորոգմանը և ապաստարանների նորոգմանը, հավելեն, որ նշյալ դպրոցները հրետանակոծությունից չեն վնասվել, և 82 միլիոն 680 հազար դրամը ներքին կարմիր աղբյուր համայնքում պուրակի կառուցման և չինարիում բնակելի տան, օժանդակ շինությունների կառուցման և տարածքի բարեկարգման համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, սա կարևոր որոշում է, ինչպես մենք պարտավորվել ենք հուլիսյան դեպքերից հետո մենք պիտի աջակցենք սահմանապահ գյուղերին և ընդ որում ես ուզում եմ ասել, որ որոշակի ազդակներ են ստացվում, որ աշխատանքները բավարար արագությամբ չեն ընթանում, ըստ ամենայնի մի քիչ մենք ենք դանդաղում, մի քիչ բնակիչներն են ավելի արագ ուզում տեսնել աշխատանքները, բայց այս պահին իհարկե գումարը հատկացվում է և մենք պետք է, այս ընթացքում նաև մի քանի քննարկումներ ենք ունեցել, որպեսզի այս հատկացվող գումարի ծախսումը դարձնենք առավել արդյունավետ, ուզում եմ ընդգծել, որ այն բնակելի տունը չինարի գյուղի, որը ըստ էության ավերվել է, մենք այդ տունը զրոյից կվերականգնենք, զրոյից կկառուցենք և նաև ներքին կարմիր աղբյուր գյուղում պուրակ կհիմնենք ավերված տներից մեկի տեղում, որովհետև այդտեղ մարդ չի ապրում և ճիշտ եմ չէ հիշում, պան Ղուլարյան, և մենք կգնենք այդ տարածքը սեփականատիրոջից և կնվիրենք գյուղին և մնացածի մասին էլ արդեն պարոն Պապիկյան դուք ասցիք, այստեղ խնդիրը հետևյալն է, որ աշխատանքները պետք է արվեն հնարավորինս արագ և հնարավորինս որակով և շատ կարևոր է բովանդակություն աշխատանքի։ Սա լավ առիթ է, որպեսզի մենք ոչ միայն ուղղակի առաջացած փոսը լցնենք, այլ փորձենք այս աշխատանքներով նոր բովանդակություն, նոր գույն, նոր երանք հաղորդել սահմանապահ գյուղերին, ինչով մենք որոշակի նաև ռազմավարական մեր մոտեցումները կարտահայտենք և այդ գյուղերի վերածննդի հիմքը կդնենք։ Համեցեք, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, թույլ տվեք զեկուցել, որ երկու օր առաջ ես անձամբ եղել եմ սահմանապահ գյուղերում, ծանոթացրել եմ աշխատանքների ընթացքին, կարող եմ գնահատել, որ աշխատանքները ընթանում էին բավարար արագությամբ, բայց իմ կողմից նաև հանձնարարական է եղել նոր ֆիզիկական ուժ ներգրավել, նոր շինարարական ներուժ ներգրավել, որպեսզի տեմպը մի քանի անգամ ավելացվի և առաջիկա տասնորյակի ամփոփման համար ևս մի անգամ կայցել եմ տեղում համոզվելու, որ աշխատանքները ընթանում են նույն տեմպով։ Միջայլոց, քանի որ անդրադարձակ շինարարական ներուժին, ես երեք անգամ ասած մի շատ տարօրինակ իրավիճակի հետ եմ բախվել, ինձ լուսանկարներ ուղարկեցին Տավուշի մարզի պարավակար գյուղից, որտեղ երևում էր, թե ինչպես են ակնհայտ օտար երկրյա քաղաքացի հանդիսացող մարդիկ աշխատանք կատարում, բանվորական աշխատանք կատարում ընկերություններից մեկում, և քանի որ այնպես էր ստացվել, պատահաբար զուգա դիպել էր այնպես, որ այդ ընկերության ներկայացուցիչը մասնակցում էր մի
աշխատանքային քննարկմանը, ես հետաքրքրվեցի, թե ինչ է տեղի ունենում, ինչն է պատճառը, որ իրենք օտարերկրացի ներուժ են ներգրավում աշխատանքային, և պարզվեց, որ այն խնդիրը, որ մենք արձանագրել ենք դեռևս 2018 թվականին, երբ որ մենք տեղերում մի կողմից ունենք գործազրկության խնդիր, մյուս կողմից ունենք աշխատուժի խնդիր, այդ խնդիրը շարունակում է գոյություն ունենալ։ Մասնավորապես Տավուշ տեքստիլ ընկերության ներկայացուցիչը ասում էր, որ երկու օրից պառավակայարում նոր արտադրամաս է բացվելու, մոտավորապես 200 աշխատակցով, և աշխատուժ ներգրավելու հետ կապված իրերի դրությունը այնքան էլ լավ չէ։ Ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, որ նույնիսկ ճգնաժամի պայմաններում, երբ թվում է, թե ամեն աշխատատեղ պետք է շատ մեծ պահանջարկ ունենա, նույնիսկ ճգնաժամի պայմաններում մենք ունենք այսպիսի խնդիր, և սա ռազմավարական խնդիրը, պետք է մտածենք, թե այս խնդիրը ինչպես ենք լուծում, և ինչ պետք է անենք այդ խնդիրը լուծելու համար։ Իհարկե, ես գիտեմ, իմ այս խոսքից հետո կհնչեն բազմաթիվ փաստարկներ, այդ թվում աշխատավարձի ցածր լինելու մասին, բայց ես չեմ կարծում, թե կա որևէ աշխատավարձ, որը ցածր է զրոյից։ Այսինքն, եթե մենք ուղղակի որևէ աշխատանքով զբաղված չենք, այդ չաշխատանքի եկամուտը չի կարող ավելի բարձր լինել, քան որևէ աշխատանք։ Օրինակ, այդ օտարերկրացիները ասում են, որ աշխատում են օրը 5000 դրամով, և ընկերության ներկայացուցիչը, ես ընդամենը չեմ ստուգել միջև վերջտա, բայց այդ ազդակ ասում էր, որ 8000, 10000 դրամով օրը իրենք տեղում աշխատուժ գտնել չեն կարողանում։ Ոչ թե մարդկանց բացակայությունն է պատճառը, այլ ինչ-որ այլ խնդիր կա, որը մենք պետք է հասկանանք։ Պարոն Ղուլարյան, դուք բանն եք ասելու համեցիք։ Շնորհակալություն, մեծ արգո պարոն վարչապետ։ Շնորհակալություն որոշման համար, մենք արդեն շինարարների հետ միասին վաղը մյուս օրը պետք է լինենք Տավուշում, սահմանամերձ հատվածում, արդեն կսկսենք ամենաուշը, ինչպես որ զեկուցել ենք ամսի 10-ին շինարարությունը տան, պուրակի շինարարությունը դեռևս օրը անորոշը չեմ կարող հստակ ասել, քանի որ մարզպետի հետ քննարկեցինք, և այնտեղ այդ ժառանգները պետք է կարողանա իրենց հետ հարցը կարգավորել, որպեսզի մենք արդեն մտնենք և պուրակի շինարարությունը նույնպես սկսենք, բայց հուսով եմ, որ մինչև ամսի 15-ը նաև պուրակը մենք կարողանանք սկսել։ Նաև, պարոն վարչապետ, ուզում էի ձեզ զեկուցեմ, որ ձեր հանձնարարությամբ նաև մենք որոշակի քննարկումներ ենք ունեցել նաև ներդրողների հետ այն հարցի վերաբերյալ, որ դուք հանձնարարել էիք, որ այս աշխատանքներին զուգահեռ մենք փորձենք նաև այդ գյուղերում վերականգնել այդ դժգույն գույները, վերացնել ավելի հետաքրքիր տեղի կոլորիտին համապատասխան մեր կղմին դրը, գունային որոշակի նյութեր օգտագործելով նաև թարմացնենք, ու մենք նպատակ ունեմ, որ այդ իմ սահմանամերձ հատվածում լինելու ընթացքում հասկանալ, ինչքան ազբոշիֆերի տանիքներ ունենք, և այդ աշխատանքները սկսենք ազբոշիֆերի տանիքների փոխարինումով, որը կարծում եմ և էկոլոգիական մեծ կարևոր նշանակություն կունենա, և նաև այդ ձեր հանձնարարականի իրականացման սկիզբ կհանդիսանա, պարոն վարչապետ։ Շատ լավ, պարոն Ղուլարյան, այդտեղ պետք է նայել նաև ըստ էության հաշվի առնելով սահմանամերձ գոտի լինելու հանգամանքը, անվտանգության պայմանները, բայց մենք հիմա այս փուլում պետք է կենտրոնանանք մեր այն ինչ որ մենք նորից պետք է կառուցենք, այսինքն մենք հիմա չպետք է առաջացնենք ակնկալիքներ, որոնք չեն իրականացնելու։ Այն փոքր հատվածում մենք պետք է իրականացնենք մոդելային ինչ-որ բան, և էությունը հետևյալն է, ինչու՞ է խնդիրը, քանի որ դուք այդքան մանրամասնեցիք, ես ուզում եմ պարզաբանել, որ մենք, երբ որ կառուցում ենք տուն, ես կառավարության նիստերում առիթ ունեցել եմ
անդրադառնալու նախ պետական շինարարության եւ ոչ պետական շինարարությունների այս կուլտուրայի տարբերություններ։ Նախ այս բանը, այս ընկալման տարբերությունը պետք է վերանա։ Երկրորդ, երբ որ ասում ենք տուն, չպետք է հասկանանք 4 պատ մի տանիք։ Երբ որ ասում ենք պուրակ, չպետք է հասկանանք միայն 4 նստարան եւ մի պուլպուլակ կներեք արտադրությանս, պետք է այս պետական շինարարության հետ շինարարական նոր կուլտուրա մտնի, նոր գույն մտնի, նոր փիլիսոփայություն մտնի այդ փոքր տարածքներում, ընդ որում ասում եմ, այստեղ այնպես չի, որ մենք եսիմ ինչ ահռելի ծավալների ինչ որ գործ ենք անում, բայց այն ինչ որ անում ենք, այդ մեր արած գործի մեջ պետք է արտահայտվի այն ինչ որ մենք խոսում ենք։ Որտեղ մենք խոսել ենք, այո, գյուղերում գույների բացակայության մասին, մենք խոսել ենք քաղաքաշինական խնդիրների մասին, մենք խոսել ենք բանի միջավայրի խնդիրների մասին, եւ անթույլատրելի է, որ այդ խոսալուց հետո մենք թեկուս 10 քառակուսի մետրի վրա մի բան ենք կառուցում, եւ այդ մեր խոսածածը, մեր ասած բովանդակությունը 10 քառակուսի մետրի վրա չի արտահայտվում։ Դա նշանակում է, որ հաղորդակցություն նորմալ չկա եւ կառավարության ուղերձները ճիշտ տեղ չեն հասնում, եւ խորհրդակցության ժամանակ էլ եմ ասել, որ եթե վարչապետի կողմից, կառավարության կողմից, նախարարության կողմից այսպիսի բովանդակային ուղերձներ են հղվում, ամեն մի պաշտոնյա որևէ տեղում որևէ բան անելիս պետք է այդ ուղերձները արտահայտի։ Եվ ամբողջը սրա մասին է խոսքը, եւ այս թույլ տվեք ասել միսիան շատ պատասխանատու է, շատ պատասխանատու միսիա, թե այսքան որ խոսեցինք արդյունքում գնալու ենք ինչ ենք տեսնելու, որովհետեւ իմիջայելոց ասեմ, նաեւ փորձը ցույց է տալիս, որ աս խոսում, սենց նկարում, նկարագրում ենք, հետո տեղում շատ բան փոխվում, այն բանը Բաղնիկ Տանուշ ֆիլմի նախաբանը տեսել եք, չեն, որ ճարտարապետը թղթերը ձեռքի տակ կաբինետներով անցնում է, որ ամենտեղ մի բան կտրում են։ Հիմա վերջում գալիս է սովորաբար այն, որ ավելի լավ է այդքան չխորանալ, պեմզաբլոկով հանգիստ դնել, արագ փակել, տոլը փռել, դա մեկ ամենայժան եւ արդյունավետ տարբերակն է։ Մենք պետք է դադարեցնենք այս մոտեցումը, թե մի քառակուսի մետրի վրա ինչ որ անում ենք, այդ պուրակը եւ այդ տունը նոր Հայաստանն է, այդքան որ ասում ենք նոր Հայաստան, նոր Հայաստան, նոր Հայաստան, որ ասում են այդ որն է նոր Հայաստանը, հիմա ես այդ աշխատանքների արդյունքում պետք է գամ եւ ցույց տամ, ասեմ, այս է նոր Հայաստանը։ Այդ 700 քառակուսի մետրի վրա, 1000 քառակուսի մետրի վրա խոսք են հատվածների մասին, որտեղ զրոյից մենք պուրակ ենք կառուցում եւ տուն ենք կառուցում։ Այդ 700 մետրը եւ այդ 2000 մետրը պետք է լինեն նոր Հայաստանը, որպես բջիջ, որից պետք է մենք մեր պատկերացումները շարունակաբար տարածենք նաեւ մեր երկրի եւ հայրենիքի մնացած բոլոր հատվածներով։ Համեցեք, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պարոն Պապիկյանը արդեն նշեց, որ դպրոցների գումար է հատկացվում, սրանք ոչ միայն ապաստարաններին են, ինչի մասին պարոն Պապիկյանը ասեց, այլ մի շարք այլ վերակառուցումներին էլ են վերաբերում, շենքի շինարարական աշխատանքներ, լուսամուտների պատուհանների փոփոխություն, սանհանգույցների վերանորոգում, մարզադահլիճների վերանորոգում, արևային կայանի տեղադրում, այսինքն իհարկե մենք մեր բոլոր դպրոցները պետք է պատշաճ մակարդակի բերենք, բայց առաջնահերթ այցելության արդյունքում էլ նաև արձանագրվեցին մի շարք խնդիրներ, և առաջնահերթ սահմանամերձ գյուղերի դպրոցները պետք է լինեն լավ վիճակի, որպեսզի մեր երեխաները պատշաճ բովանդակությամբ կրթություն ստանան։ Շնորհակալություն։ Հա, նաև ապաստանների մասին հիշեցիք, օրինակ ես այս ընթացքում եւ վարչապետի կարգավիճակում եւ նախկինում պատգամավորի կամ կարգավիճակում, ասենք, ինչքան ապաստարան մտել եմ, փորձել եմ տեսնել, իմ առաջին ռեակցիան եղել է հետեւյալը, ոնց կարելի է այսքան անհարգալից վերաբերվում ունենալ սեփական քաղաքացիների նկատմամբ։ Որտեղ այդտեղից երևում է ապաստարան, ապաստարան, այդտեղից երևում է, թե մենք ոնց ենք վերաբերվում, այդտեղ էլ ոնց որ ասի այն դեպքում 4 պատ մի տանիք,
լավագույն բան ցանկալի է ընդ որում տոլից կամ ենթադրենք ասբեստից, պուրակի դեպքում 4 նստարա մի պուլպուլակ, այստեղ էլ նույնը բանն է, մի հատ ժանգոտած կներեք արտահայտությանս հիշավոտնուկ։ Այսինքն պետք է բան արվի, պետք է խնանված լինի ամեն քառակուսի մետրը, ապաստարան մարդը մտնում է այնտեղ այդ հոգեբանական վիճակում։ Եվ այնտեղ բանից այդ հրետակոծությունից իրան ասում են գնա մտի հոգեբանական հրետակոծության տակ, քաղաքացիական հրետակոծության տակ։ Եվ մենք պետք է, ելեմ ասում, ես չեմ ասում, որ մենք այս բոլորը մի գործողության պետք է փոխենք, բայց հիմա ինչ որ մենք կառուցում ստեղծում ենք, դա պետք է լինի նոր Հայաստանը, դա պետք է լինի նոր Հայաստանի ֆիզիկական արտահայտությունը եւ փոփոխությունը, հակառակ դեպքում պետք չի ոչ մի բան անել։ Այսինքն այն հին տրամաբանության ծախսված ամեն կոպեկը, նույնիսկ միլիարդը ես համարում եմ վնասակար, որտեւ այդ գումարի ծախսման արդյունքում բան չի փոխվում, ընդամենը խորանում է հուսահատությունը։ Եվ հետևաբար ես խնդիր եմ դնում, մենք ամեն ինչի մեջ, ինչ որտեղ փողը ծախսում ենք, հիմա ես պրիմիտիվ բան ասեմ, չէ, ամենապրիմիտիվ բանն է այս երկու տարվա ընթացքում տեղի ունեցող ճանապարհաշինարական աշխատանքները, որը էլի ընդ որում մենք խոսել ենք բազմիցս, այդ մեր ցանկացած որակը չի, շատ հեռու է մեր ցանկացած որակից, այստեղ մենք պետք է մեր ստանդարտների լրջագույն փոփոխություն իրականացնենք, բայց դա ինչքան հոգեբանական բանա փոխում մեր երկրում, տնտեսականը պարզ է, ենթակառուցված կա, բայց շատ կարևոր է հոգեբանությունը, դա ինչ արձագանք է ստանում մարդկանց շրջանում, դա մարդիկ ընկալում են որպես հարգանք իրանց նկատմամբ եւ ճիշտ են անում։ Նույնը պետք է լինի դպրոցում, դպրոցների հետ կապված մենք քանի անգամ խոսել ենք, երբ որ կա այդ պրակտիկան, ենթադրենք մենք մի միլիարդ ծախսում ենք, զրոյից դպրոց ենք կառուցում, ասում ենք լավ, այն դպրոց են 5 գույքը բերեք դրեք այստեղ, չի կարելի որևէ նոր շենքի մեջ որևէ 5 բան դնել, դա վատ բան է, դա եւ տնտեսապես ավատ, բայց առավել եւս քաղաքակրթական առումով է վատ բան, նոր դպրոց կառուցել, ասել ոչինչ, այդ կոտրած աթոռները բերեք դնենք, թեկուզ ինչ կլինի, կարելի է մի տեղ մի բան ավելի պակաս կառուցել, բայց այդ նորը դարձնել լիարժեք նոր։ Մենք այս քննարկումը ունեցանք նաեւ ոստիկանության պարեկային ծառայության հետ կապված, երբ որ խնդիր էր գնում, որ այ երևի ստեյց ընդեր դեսքան պետական մեքենա կրճատում ենք, երևի բերենք այդ մեքենաները, ոչ, ամեն ինչ պետք է պարեկային ոստիկանությունում որևէ հին օգտագործված բան պետք է չլինի, սկսած ատրճանակից, շարունակած հագուստով, վերջացրած մեքենաներով, վերջացրած կապի միջոցով, որևէ հին բան պետք է չլինի,